կոնկրետ թեմային անդրադառնալը, այո, եղել եմ եւ Ռուսաստանի Դաշնությունում եւ Վրաստանում, եղել եմ Թիֆլիսում, Թբիլիսիում, ու կարող եմ ասել, որ այնտեղ այն իրավիճակն է, ինչ որ կա լուսաբանվում է եւ հայկական լրատվամիջոցները շատ ակտիվ լուսաբանում են։ Քաղաքի կենտրոնում բնականաբար երբ որ կան միտինգային տրամադրություններ, օպոզիցիայի որոշակի բնականաբար լարվածություն կա, բայց զուտ արդեն Ռուսթավելի պողոտայից այն կողմ այդ լարվածությունը չի նկատվում։ Միևնույն ժամանակ կարող եմ ասել, որ սա այս ռուս-վրացական լարվածությունը չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Մենք շատ մտահոգված ենք, կոնկրետ ես շատ մտահոգված եմ, որովհետև Ռուսաստանը մեր դաշնակից երկիրն է, մեր եղբայր երկիրն է, Վրաստանը մեր հարևան եւ ելի մեր եղբայր երկիրն է, եւ հայ-ռուսական հարաբերությունները ունեն դարավոր անցյալ, հայ-վրացական հարաբերությունները ունեն դարավոր անցյալ եւ մենք այս հարաբերությունների լարվածությունից ռուս-վրացական չեն կարող որևէ դիվիդենդ շահել, եթե չասեն, որ թե տնտեսական առումով Լարսի հետ կապված, թե քաղաքական բազմաթիվ խնդիրների հետ կապված մենք կարող ենք նաև տանուլ տալ, որովհետև եթե գումարենք դրան, որ նաև լարվել են հարաբերությունները Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև, դրանք լարվում են եւ չնայած Տրամպը մեկ հայտարարում է, հետո Չերյալը հայտարարում, հետո ասում է Չերյալ չեմ հայտարարել, այլ պարզապես հետաձգել եմ հարվածի Իրանին, ամեն դեպքում մեր եւ հյուսիսյան եւ հարավային դարպասները բավականին լուրջ մարտահրավերների առջև են կանգնած եւ Հայաստանի Հանրապետության աշխարհաքաղաքական իրավիճակը բնականաբար, եթե բացասական զարգացումներ լիներ, այստեղ շահողներ հաստատ չեն լինելու։ Ինչ վերաբերում է կոնկրետ ուղղափառության վեհաժողովին տեղի ունեցածին, կողքից հեշտ է գնահատական տալ, բայց քանի որ ես հիմա այլևս պաշտոնյա չեմ եւ ավելի ազատ եմ գնահատականներ հնչեցնելու մեջ, նշեմ, որ ռուսական կողմի սխալ ես այստեղ որևէ բան չկա։ Այն ինչ որ եղել է նախ եւ առաջ կազմակերպիչների կողմից։ Վրաստանը կազմակերպիչ երկիր է եւ ցանկացած կազմակերպիչ երկիր պարտավոր է նորմալ ապահովել այնտեղ կատարվող միջոցառումների թե անվտանգություն եւ թե նաեւ կազմակերպվածության բարձր մակարդակը։ Առաջին անգամ չէ, նաեւ Երևանում են եղել միջոցառումներ, որտեղ ադրբեջանցիներն են եղել, բայց որևէ տենց էքսեսներ չեն եղել։ Մերոնքին հիշում եք Արմեն Աշոտյանը եւ Մանեն Թանդիլյան գնացին Բաքու, պետք է ասենք, որ այնտեղ է տենց որևէ լուրջ բախում բան տենց տեղի չի ունեցել եւ այդ իմաստով եթե ուղղափառության վեհաժողովի ղեկավարները գտել են, որ պետք է Թբիլիսին լինի կենտրոնակայանը եւ այստեղ լինի այդ նիստը, բնականաբար նրանք պարտավոր էին անկախ քաղաքացիությունից, նրանք պետք է պարտավոր էին բոլոր պատվիրակների, այդ թվում նախագահ երկրի լիազորությունները պատշաճ կերպով պաշտպանեն։ Սա է մասնավոր կարծիքն է եւ այստեղ ես եթե կա որևէ սխալ, ապա այդ սխալը կա բացառապես կամ ուղղափառության համաժողովի կազմակերպիչների կամ հենց հյուրընկալող կողմի կողմից, փառք Աստծո վրացական իշխանությունները որևէ սուր կրակի վրա յուղ լցնող հայտարարություններ չեն անում, ընդհակառակը նախագահ Վրաստանի շատ կորեկտ հայտարարություն արեց եւ նույնիսկ կոչ արեց որպեսի Վրաստան ժամանեն ռուս զբոսաշրջիկները, բայց այն իրավիճակը, որ կա վրացական օպոզիցիայի կողմից եւ ես չեմ բացառում, որ սա նաեւ սնվում է դրսից Միխայել Սաակաշվիլիի ջանքերով, բնականաբար սա փորձ է արվում ներկայացնել որպես ռուս-վրացական հակամարտություն, բայց հիմքում այստեղ նաեւ վրացական օպոզիցիան փորձում է օգտվել առիթից, որպեսզի թուլացնի Բիձին Այվինիշվիլիի թիմի դիրքերը եւ տեսնում եք, որ նույնիսկ ազգային ժողովի նախագահի, պարլամենտի նախագահի հրաժարականից դրանց բաժները կանգ չեն առնում եւ նրանք նույնիսկ փորձում են նոր արտահայտությունների գաղափար առաջ քաշել։ Սա է, ինչի մասին ուզում եի ասեմ, Աստված տա Վրաստանում ամեն ինչ նորմալանա, Աստված տա Իրան-Արաբի Միացյալ Նահանգների հարաբերություններում չլինի բացասական սցենարները, որը կանխատեսում են նաև բազմաթիվ
քաղաքագետներ, ամեն դեպքում մեր իշխանություններին ես չեմ նախանձում, սա լինելով մեր իշխանությունների շատ խիստ քննադատը, իրոք ես Փաշինյանին, արտգործնախարարությանը եւ առհասարակ կառավարությանը չեմ նախանձում, որովհետեւ շատ բարդ աշխարհակաղակական իրավիճակում են, մնում է իրենք դա գիտակցեն, որ բարդ աշխարհակաղակական իրավիճակում է, այլ ոչ թե խորոված, փախլավա կամ դիետիկ բուլկուց խոսեն։